Mama. Did you, Mama? 9-ամյա Վարդուհին Սարգսյանների տան ուրախությունն ու ջերմությունն է բոլորին համախմբողը, ընտանիքի միակ դեղու դարմանը։ Որ նեղված եմ ունում գալացվում, գոս աչքերս ոտր, լույս։ Արմավիրի մարզի Լուկաշեն համայնքում բնակվող այս ընտանիքը երկար է սպասել Աստծո օրհնությանը։ 12 տարի երեխա չունենալուց հետո Գայանեն ու Արթուրը 4 հրաշք բալիկների ծնողներ են դարձել։ Ընտանիքի այս պայծառ ու լուսավոր աղջնակն ունի Դաունի համախտանիշ, եւ սա նրա միակ առողջական խնդիրը չէ։ Ծնված օրվանից տարատեսակ հիվանդություններ է հաղթահարել ու դեռ շարունակում է պայքարել։ Վարդուհին 8 տարեկան է եղել, երբ մայրը տեսել է, թե ինչպես է երեխան աչքի առաջ թուլանում ու ընկնում։ Հասցրել են հիվանդանոց, պարզվել է, որ կոմայի մեջ է։ Բժիշկները երեխայի մոտ շաքարային դիաբետ են հայտնաբերել։ Դե մենք չգիտենք, որ իր մոտ դիաբետ է սկսվել, տիպ 1 դիաբետն է, չի հասկանում ինչա կատարվում։ Չի պատկերացնում, մի չի կարա տենց լինի, մենք գեները ոչ մեկս չունենք։ Ու տարան վերակենդանացում, եկավ ինձ ասեց, որ ինքը ծայրահեղ ծանր է։ Ասես պատրաստ եղեք, հնարավոր է, որ կանխատեսելի կյանքի պայքար չկարողանա։ Փոքրիկ աղջնակը 5 օր կոմայի մեջ է եղել ու հրաշքով է փրկվել, բայց մինչև օրս կյանքի ու մահու կռիվ է տալիս։ Այս ընտանիքում բոլորը մոռացել են սեփական հոգսերն ու խնդիրները, ապրում ու շնչում են Վարդուհու քաղցր ծիծաղով։ Նրա ամեն մի քայլը փոքրիկ առաջընթացը մեծ հաղթանակ է, որը միավորում է բոլորին ու դարձնում ավելի ուժեղ։ Ամեն անգամ իր շաքարը բարձրանալուց իր ամբողջ անոթները քայքայվում է, որովհետև ես բժշկու հետ խոսեցի, քայքայումից հետո արդեն պարզա, որ երիկամները չի գործում ու դե ալես, ինքը փոքր է, ինքը չի դիմանա ոչ մի բանի։ Սրտիս խորքում չեմ հաշտվում դրա հետ, օրից մի օր ասում եմ մեկը Վարդուհին բուժվելու է, որովհետև չգիտեմ, ինքը խնդրով է, որ պայքարում ենք ընտանիքում իր համար ամեն ինչ լավ լինի։ Փոքր, հա, որ լավն է, բարի երեխա է։ Ոչ մեկին չի նեղացնում։ Վարդուհին շատ բարի է, անկերասել է, մեկը շատ է սիրում իր քորիկներին ու աղբորը։ Իսկ դու? Ես ամենաշատը եմ։ Երբ ծնողները աշխատանքի են գնում դառը քրտինքով, որ վահացը վաստակելու, հենց Մարկն է խնամում քրոջը։ Մայրը սովորեցրել է տղային ինչպես չափել քրոջ շաքարը եւ որ դեպքում ինսուլին ներարկել։ Ամուսինները բերքահավաքի են գնում, որ վաստակած չնչին գումարով երեխայի բուժման ծախսերը հոգան։ Ասեղով անանում, չափում եմ ու սրսկում։ Որ դեպքում կարելի է սրսկել։ Շաքարը բարձր է։ Ինչքան պիտի հասնի որ սրսկել։ Շատ չէ, որ հելնում է, արդեն պետք է սրսկեն, որ ինքը իշնի։ Բերքահավաքը սկսում է, երկուսս էլ գնում ենք, որովհետև անհնար է, ասենք, մենակ հիմա իր սարքը, որ Վարդուհուն դնում ենք այդ սարքը ձեռքին, մինչև 30-32 հազար առել եմ, 27 հազար, վերջում 25-ով եմ առել այդ սարքը, 14 օրը մեկ սարքը փոխվում է, ինքը այդպես չի ամսվա մեջ 2 անգամ պիտի փոխվի։ Միայն թե Արթուրը արդեն լիարժեք աշխատել չի կարողանում։ Ոտքի բարդ ու ծանր 2 վիրահատություններից հետո ամեն պատահած աշխատանք կատարել չի կարող։ Չարաբաստիկ դեպքից հետո տղամարդը նույնիսկ կոշիկ հագնել չի կարողանում։ Գնացի Ռուսաստան, դե նոր մտել էի աշխատելու, տրակտորը եկավ, գործերի մոտը, մի անվիտ ասեմ, չայ տղա էր, խփեց տանց ոտոս մնաց գործերի արանքը, ասենք կտրվավ էլի, թե ոնց են հիմա կպսել, ես եմ սարմացած ճիշտ ասած, 50 մետր չեմ կարում քայլեմ կոշիկով, ամարցումները ասենց չստիկներով եմ։ Նոյեմբեր ամսին կաղամ կտրելու են գնում ամուսիններով, դե ռեզինի սապոկ պիտի ակես, ինքը չստիկներով էր եկել ջրի մեջ։ Որ ասեմ Արտուր, այդ քո աշխատած 6-7 հազարը մեզ պետք չի, դե հազիվ տեղ առնենք, հեսա թրջվելու ես կարգավիճակ, բայց դու սառում եմ ատի, ինքը վարկյանական, ասենք հնարավոր չի էլի տենց։ Բոկատով, ասենց կոշով, ասենց արագության ընթացքից եկա, չպատկերացրեց, որ ինքը կֆրցնի, կգա իմիա, ու մնաց բորձուրի արանքը, կոշիկով, այսինքն կտրել կցրել, ընդհանրապես չի շարժում։ Արթուրը միակը չէ, որ առողջական խնդիրներ ունի։ Տանտիկինը իր հերթին պայքարում է ոտքերի անոթների հետ կապված խնդիրների դեմ, բայց սա նրան չի խանգարում մայրաբար կռիվ տալ իր ձագերի երջանկության ու բարեկեցության համար։ Սարգսյանների ընտանիքը ապրում է գյուղապետարանին պատկանող հանրակացարանում, որտեղ պայմանները բառի ամենաուղիղ իմաստով սարսափելի են։ Շենքը, որում ապրում են այս մարդիկ, աղետալի վիճակում է, թվում է, թե ուր որը կփլվի։ Ինքը վթարային է, երևակայի 4 կարգի եւ ավելի, չունենք ոչ մի կոմունալ հարմարություն։ Հասարակ անգամ տոալետից ենք զրկված, երեխաներին լողացնում ենք այստեղ տաշտի մեջ,
կոպիտ ասած մենք էլ ունենք կարգավիճակը։ Ուզում եմ ես տուն ունենանք, որ Անդե ապրեմ։ Ես իմ բանը ունենամ, սենյակը ունենամ։ Անդե բանը մենակ ես իմ բան ամաչում եմ։ Արդեն որ իմ քուրիկների հետ սենյակում եմ անդե մենակ։ Տուալետները չեն էլ աշխատում։ Տուալետ չկա։ Ստե կանալիզացիա գոյություն չունի։ Ստե ամառը մտնել չի նույն։ Հիմա մի քիչ որ տակացա, ընդհանրապես ասեք, այս միջած մի մոտ մարդ որ գալիս է, քիթը փագած, sense մտնում է ստե։ Սազվելու են գալի։ Արդեն պատերը քանդվում են։ Սա ջրերը թափում են պատերով, sense տրոբա չկա, որ ասենք կրշից որ թափում է, սա պատերն է օրեն։ Հեսա մի հատ որ թեթև երկրաշարժանի, այս կես շենքը չի։ Սարգսյաններն ապրում են թոշակի եւ նպաստի հույսով։ Ընտանիքը հասցրել է կուտակել նաեւ շատ պարտքեր։ Տան տղամարդը անճարությունից չգիտի ում դիմել, ում խնդրել, որ աշխատանք գտնի։ Մոտակա գազալցակայաններում է փորձում որևէ գործ գտնել, բայց ապարդյուն, ոչ ոք ձեռք չի մեկնում։ Երեխաները ձեզնից հաճախ ինչ են խնդրում։ Իմ երեխաները ոչ բան չեն խնդրում։ Մեր երեխաները գիտեն, որ հնարավորություն չկա։ Խնդրեն, որ հնարավորության դեպքում իմանա, որ կարամ անել, բայց որ չկա այդ հնարավորությունը իրանք էլ են։ Իմ երեխեքը շատ հասկացող երեխեք են, որ խանութ է գնալ, չէ, իմ երեխան ասեն կյանքում չի ասեն, զիմած ամոնար կամ ինչ-որ ես առա չէ, իրանք ասեն կյանքում։ Ինչ ես ուզում ամենաշատը այս աշխարհում։ Որ իմ քուրիկը բոժվի, որ իմ մամայի ոտերը կապոտում է, բոժվի։ Երեխաներն այնքան զուսպ են, համեստ ու տաղանդավոր, որ ինչ-որ պահի նրանց փոխարեն ինքդ ես շփոթվում, երբ տեսնում ես նրանց կենցաղի անմարդկային պայմանները, որում ապրում են։ Մարկը օրինակ աննկարագրելի տաղանդավոր տղա է։ Սարյանական գույներով 11 տարեկանում Հայաստան աշխարհն է նկարում ու իր կտավներով բոլորին բառերից զրկում։ Ասի Սարյանը նկարներ, ես նկարել եմ 9 տարեկանում Հայաստան աշխարհը։ Չնայած ծանր փորձություններին ու կյանքի խոչընդոտներին Սարգսյանները շարունակում են պայքարել ու անսասան հավատով կռիվ տալ վաղվա օրվա համար։ Նրանց պատմությունը եւս մեկ անգամ հիշեցնում է, որ ընտանիքի միասնությունն ու փոխադարձ սերը ամենածանր բեռն անգամ կարող են թեթևացնել։ Չեն ընկճվում փորձություններից, համբերությամբ են տանում դժվարությունը վստահ, որ մի օր իրենց լույսն էլ է բացվելու։ Սվետլանա Ավդիշյան, Վահրամ Ավոյան, Սուրանգյուն։